Իսկայժմ հյուր ներկաներից Մարտով բոլոր արսեն գրեգորյանների մեջ ունի իր ուրույն խուճուճ դերը։ Մարտով այբուբենը չի արտասանում, այլ կարդում է։ Մարտով հարևանի հավին քշած չի ասում, որովհետև հավ քշել չի գիտի։ Մարտ ով տես, ծնորվել է նա կարծես, դիմավոր է արսեն գրեգորյան։ Ամեցիր Արսեն Արսեն Գրիգորյան Արսեն Գրիգորյան Արսեն ինձ լավ բաներ է անում միջև քո նստելը ինձ լավ բաներ է ասում միջև քո գալը ինձ լավ ներկայացրեցի քեզ Որ ինձ թվում է, այսքանից հետո դուղակի պետք ասես շնորհակալություն ու գնաս։ Շնորհակալություն։ Ո՞նց ես, Արսեն ջան, բարև ես եկել մեր լուսավոր տաղավար, շնորհակալություն։ Ես շատ ուրախ եմ, պես թարմ տաղավարում, վերջապես լինելու քո հյուրը, ռավ, որովհետև քեզ հետ ամեն հանդիպումը ինձ համար ուրախություն է, ու հիմա առավել ուրախություն է, որ եթերում ենք իրար տեսնում։ Արի, արի անկեղծ լինենք, դու ուրախ ես, որ ինձ տեսնում ես միշտ։ Մի, միշտ։ Միշտ, այդ մենքը գիտես, որ հաստատ է։ Իսկ ինչի՞ չես գալի իմ ներկայացումներին։ Լսի, գիտես, որովհետև օրինակ 2 օր առաջ մի հատ ներկայացման էին հրավիրել, և ես ասեցի, այնպես չի, որ խելագարվում եմ իմ կոլեգաների համար, որ գնամ 2 ժամ նայեմ, թե ինչ են անում, որովհետև որ լավ խաղան կներվայնանամ, իսկ որ վատ խաղան ավելի կներվայնանամ։ Մի քիչ առաջ, բայց դու ասել, որ դու ուրախանում ես ինձ որ տենում ես։ Ես տվյալ պարագայում նույն թե լավ խաղամ, թե վատ խաղամ, իսկ ես երբեք վատ չեմ խաղում։ Դու մեկը բալիբով յու ներվայնանալու ես, Արսեն ջան։ Ինչև է, լավ։ Դե, բոլորովին, ես անհամբեր սպասում եմ, երբ եմ գալու քեզ տեսնեմ, որովհետև քեզ հետ համբեմում խաղալն է ուրախություն, համ երբ որ որպես հանդիսատես նայում եմ։ Համ էլ վերջին անգամ ես քեզ եկել նայել եմ, մոնոն չեմ նայել քո ներկայացումը, բայց իհարկե Կամերային թատրոնում եկա նայեցի ներկայացումը։ Երկար ճանապարհ ես եկել, սուրճ կարող ես խմել, թարմանալ Արսեն, վայելել մեր ատմարտինայի կողմից հրաշալի սուրճը կարող ես խմել, թարմանալ, որովհետև ես քեզ համար հետաքրքիր հարցեր եմ պատրաստել։ Նույնիսկ։ Եվ վստահ եմ, որ այսօրվա երեկոն կլինի ջերմ, կլինի լավ, որովհետև ասեմ, որ Արսենին շատ մոտ անձնավորություն, լավ ընկեր, կոլեգա, Արսենի հետ ես բախտ եմ ունեցել ժամանակին, երբ որ Արսենը մի քիչ իրեն համարում էր տաղանդավոր անձնավորություն, իրեն իրավունք էր վերապահել ինձ հետ Կամերային թատրոնում նույն բեմում ներկայացում խաղալ, հետո չձգեց։ Բայց ինչև է, մենք միշտ Արսենին հիշում ենք, մենք այդ տերը ոչ մեկին չենք տալիս, Արսենին նկար ընդեղ դրված է, մենք միշտ գալիս ենք, Արսեն ջան, այդ տերը պահում ենք քեզ, այդ տերը պահում ենք քեզ միշտ գալ։ Լավ, Արսեն ջան, վաղուց չես երևում էկրաններին, ի՞նչ ա եղել, գործերդ լավ են, թարս են, մի փոքր պատմի քո մասին։ Ես լավ եմ, ամեն ինչ լավ է, գործերս նորմալ լավ ընթացքի մեջ են, էկրաններին նորից հայտնվել եմ, կիբեր նորություններ եմ հայտնում կիբերսպորտի աշխարհից։ Կիբեր նորություններ։ Այո, սպորտային մեկնաբան եմ դարձել։ Էի գիտի կարեն գիլոր։ Հետագայում ասել ես շարունակվում է, գնալու ես էլի վերջը պաշտոն են տալու տենցը լինելու վերջը։ Չեմ կարծում, որ այսքան չգիտեմ, կիբեր նախարարություն կհորի։ Ամեն ինչ նրա վրա, ամեն ինչ նրա վրա, որտեղ մենք գնում ենք դեպի 22-րդ դար, 20, ասենք թե գնում ենք արդեն տեխնոլոգիաների աշխարհ, ամեն ինչ նրա վրա, որպես տեխնոլոգիաների նորագույն տեխնոլոգիաների Մարսի մշակույթի նախարարը լինես մեկ։ Գերագույն հաճույքով, ինչ կապված է Մարսի հետ։ Յուպիտերի արիտուն ծրագրի հեղինակ եւ վարող, այտենց Արսեն Գրիգորյան։ Վեներայի, Վեներայա, Վեներայի եփած ուրիշ է։ Ազատ կամքի դեսպանը, չէ՞։ Այ Արսեն, արա կարոտել եք ես Արսեն ջան, արա քանի կամ մի հատ փաչը ապրես։ Դու Հիվանդ ես, դու Հիվանդ ես, դու մնա, ես կգամ։ Մստի Արսեն էի կարոտել։ Արսեն իրականում տարապում է շատ ժամանակին ժամանակին, որ ասեցիր ժամանակին ինձ թված ամերիկան ես ուզում պատմես, այնտեղ ամերիկան լավ է, ամերիկան ուրեմն ասեմ, ամերիկան գնացել, ամերիկային գնացել հանգստանալու, ուրեմն ամերիկայում ես ունեի ընկերուհի, այո, ու
Ես Արսենը։ Ասեմ անունը։ Ես Արչե, ես Արսենը։ Չէ, Իրան անունը, չէ, դու ո՞նց էիր Իրան դիմում։ Ես Յանաս Մեքերի։ Ուրեմն Արչենը ասում է, ես Մեքերի, Քերի, ինքը իրականում մի քիչ այնպես բան աղջիկ է, էլի։ Ես Յան անունը դրել է Քերի, ու տղեկը սա ասում է, Քերի նեկա, վրար Քերի տեկա, ու դեռ ինքն էլ մեզի ուտելիք էր բերում։ Կանֆետեր բերում էս։ Ամեն ինչ, միշտ։ Շորեր առնում էս լավ են այն, դեռ ժողովը տան դրել է Քերի, մի քանի Քերի կա, մենք պետք է վտած ուտել, բա։ Քանի Քերի կա։ Ուրեմն ես աղջիկ եկա, ասես այս, Ռաֆո ինչ են ինձ բոլոր ասում, Քերի։ Ասի դե դոնը Քերին աղջիկը անունն է, գիտի։ Կասավ, չէ, չէ, Քերի չեն ասում։ Հայերենով ասում են Քերի։ Ասեմ, հա, Քերին, ասեմ, Հայաստանում Քերին ինչի՞ մար որպես Քերի, բայց իրականում ես ասում եմ, որ կանոնը Քերիա։ Այդ Իրանցի համար մնում ենք ես, Արսենը, երկու հատ, ասենք դե մեր տղեկից մեկը էլ այդ աղջիկը։ Լավ, ինչի՞ է, շատ բան չանենք, Արսեն ջան։ Ամեն մեզ նայում են մերոնք, Արսեն։ Ձերոն կարող է այդ նորմալ է տանը, մերոնք ապրցան։ Ասացի մերոնց իջեցի։ Հոր քուրս։ Այ հոր քուրին ես էլ։ Այո, բոլոր հոգում են։ Արսեն, մի էսպիսի հարց եղելա, որ քեզ հետ շփոթեն ուրիշ Արսեն Գրիգորյանի հետ։ Ձեր տնեցիկ։ Տնեցիկ։ Այսօր մի օր տես դուրը բացի, փոխարեն մելոն գարտում։ Մելոն ամը, դու եղելա դու զարաշի ջան։ Տնեցիկ չէ, բայց հիմնականում շփոթել են, բայց նաև շփոթել են ամենակարևոր, որ այդքան Արսեն Գրիգորյան կա, այդ ամեն ինչից հետո, ասենք, գոնե, չէ՞, լավ, ինձ էլ չեն հիշում, գոնե մյուս Արսեն Գրիգորյաններին հաստատ կարելի է հիշել, վայ Արսեն Սաֆարյան ջան, ո՞նց ենք սիրում քեզ, այդ տարիները։ Իսկ եղել է հետաքրքիր դեպք, այտենց եղել է քո կյանքում հետաքրքիր դեպք, որ դու, ասենք, քո անվան հետ, ասենք, եկել են քեզ ասել են, ասենք, չգիտեմ, շպրոտ կամ ասենք ասել են քեզ բան, ինչ որ բան։ Կամ ոչ մի ձկնատեսակ է չեն համեմատը։ Չեն անում։ Հա, չէ, նույնիսկ ոսկե ձկնիկի, որ կարող էի։ Մինիմում 3 երազանք։ Մինիմում 3։ Ես իրականաց։ Արս, նայ դու երկել ես Այբուբեն երգը։ Այո։ Չես ուզում բազմապատկման Աղուսյակի երգ։ Այդտենց երգ մաթեմատիկայի, ասենք ովքեր որ դիմում են, ասենք թե դիմորդները որ գնան մաթեմատիկայի բաժնին դիմեն, այդտենց այդ երգը երգեն։ Լավ իդեա, ես մտածում եմ թվերը երգեի միջև 99-ը։ Չէ, դες բան ասես կարամ միջև 1000-ը հաշվեմ։ Մեկ, երկու, երեք, չորս, 5, 6, 7, 8, 9, 10, 10, 11, 10, 12, 13, 14, ասես կարամ միջև 1000-ը հաշվեմ։ Բայց բազմապատկման Աղուսյակը լավ կլինի երգել։ Իսկ նա կրկներքը 5-ինը կլինի։ Ահա։ Այտենց երգ ունես, ասենք Հորքուրի մասին, Մորքուրի մասին, Քերիների մասին, ասենք, չգիտեմ, Հարևանի հարսը ուրիշ է, այտենց երգեր ունես։ Չէ, այդ տեսակ երգեր չունեմ, բայց նոր երգեր ունեմ։ Ահա։ Որոնք մի քանիսը արդեն կան YouTube-ում, մի երկու հոգի լսելա։ Ինչ չես ուղարկում, ես էլ լսում։ Շատ հաճելի է, ուղարկեմ անպայման։ Ուղարկի։ Հա, ուղարկի, գիտես, նրանց երկեն, որ դու մի քանի տարի հետո նոր բան կանես։ Նոր հասկանա։ Նոր հասկանա։ Հա, ոչինչ, դու ձի ուղարկի, ես մի քանի տարի հետո կլսեմ։ Արս, թատրոնում չկաս, շատ վաղուց չկաս, ներկայացումներում զբաղված չես։ Մի պահ զբաղված էիր, խաղում էիր, ու ես վերջերս որ իմացա, որ դու կրկին վերադարձել ես կամերային թատրոն, անկեղծ ուրախացա, որովհետև Արսենը մեզ մոտ կամերային թատրոնում զբաղված էր մի քանի ներկայացման մեջ, մասնավորապես Լուսինե Երնջակյանի Ինչ տարբերություն թե ում հետ ներկայացման մեջ, որտեղ խաղում էր, մարմնավորում էր ռեժիսոր Ռալֆի Դերը, ու ասեմ հրաշալի էր կատարում Արսենը, չկաս վաղուց, ինչի՞ չես գնում թատրոն, ինչի՞ չես մասնակցում նորից, ներկայացումներ ինչի՞ զբաղված չես, փողնակիչ, չեն հրավիրում, մեծացել ես, ի՞նչն է պատճառը, լուսոն չի ուզում էլ տեսնի քեզ, Երնջակյանն ասել է Արսենի ոտը կամերային չմտնի, ասա ինչա, հենց հիմա աղբերդ այդ հարցերը միա զանգով լուծիցա։ Հա, էլի Ռալֆ, խնդրում եմ, այնպես արա, որ վերադառնամ, բայց ի՞նչ տարբերությունը կխաղամ, բնականաբար, հետո քո օրինակն էլ է, վարակիչ, ուզում եմ նաև մոնոներկայացում։ Դժվար, մոնոներկայացում ամեն մարդը բան չի ասում։ Հա, դրա համար ես ուզում եմ վերջոդա իրականացնեմ, որ չես կարող, չես կարող, չես կարող, թե միջև այսօրին չի կարիք ունեի, որ չտեսա։ Ասենք մարդիկան երազանքներ հոլիվուդյան ֆիլմերում նկարահանվում բան, այդպես երազանքներ ունեմ մարդիկ, ասենք մեր դերասաններից մեր կան լիքը մարդիկան, որ երազանքներ ասենք, այ ես ուզում եմ օթելլո, Ջուլիետ, ընդեմ հոլիվուդյան, ես կգնամ, դե դու ռեգմանը գրեսեք, դե բնականաբար որ դու էլ պետք է երազես մոներկայացում փախած, բայց դժվար է։ Ինչ եմ ուզում հարցնեմ, Արսեն ջան, այ հաղորդման սկզբում։
Բայց նա, եթե դու ուզում ես իրոք մոնո ներկայացում խաղաս, ես քեզ կասեմ, չանես տենց բան, դա կլինի վերջին քո ասենք խորդվելը, տենց բան չանես, Արսեն ջան, որովհետև դու այն դերասաններից ես, որ քո հետ պետք է մինիմում մի 4-5 հոգի լինեն բեմում. I love բան ասեմ. Քանի որ ես այդ դերասաններից եմ, որից այդ պետք է մի 4-5 հոգի լինեն, հուլիսի 17-ին Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի բեմում կլինի ներկայացում. Դու զբաղված ես? Ես զբաղված եմ ներկայացման մեջ. Լուրջ, այո, հետո ա որոշել այդ ռիսկի դիտը, այսինքն շոու ներկայացումը, հետո ուրիշ բան, որտեվ ես զարմացա, դերասանները Մոսկվայի Կամիձի բումնի արտիստներն են. Լուրջ ես ասում, այո. Նատալիա Անդրեևնա Եփրիկյան, Նատալիա Անդրեևնա, մի տեսակ ուզում եմ ռուսերի դասատուն Նատալիա Անդրեևնա, Եկատերինա Վարնավա, այդ բժիշկներ հետ էս, Ալեքսանդր Գուդկով, բժիշկների հետ է խաղում արդենը, Եկատերինա Պավլովնա, Եվգենի Բարադենկո եւ ես. Ինչի ես որոշել, ասենք այդ բանը Յուրլասկարը վերաբուսլյարնի եւ Ռուդրուշ Բարգորյանի ուստելյարի Բարնյանի հետ, ասենք ոնց եղա, որ ասենք այս քան տաղանդավոր մարդկանց մեջ ընտրեցին քեզ։ Դե, չգիտեմ, գիտես, այս կյանքում ինչ որ բաներ ամեն դեպքում, այս կյանքում խելա։ Ես ընդդեմ գտա, երևի քեզնից մի քիչ ավելի շատ եմ Մոսկվայում եղել, կամ ավելի շատ իրենց հետ եմ անցկացրել ժամանակ։ Դե վաղուց է արդեն, որ ընկերություն ենք անում, մի անգամ Կամիլի ուննը, որ էստեղ համերգուն էր, ես չէ, Կամիլը իրանց հետ ելույթ ա ունեցել, բայց այս անգամ Արսեն Գրիգորյանն ա հետ։ Ես քո ցավը տանեմ, ուրեմն մենք բոլորը սպասում ենք հուլիսի 17-ին Սունդուկյանի անվան մեր ակադեմիական թատրոնում տեղի կունենա Արսեն Գրիգորյանի եւ Ռուսաստանից մեր տաղանդավոր հյուրերի մասնակցությամբ հրաշալի ներկայացում։ Ես վստահ եմ, որ լավն է լինելու, որովհետեւ ում անունները որ տվես, տաղանդավոր մարդիկ են, բացառությամբ Արսենի, բայց ինչևէ, ասում եմ, այդ կամ պլյուսի մեջ դու մի հատ մինուս ունի։ Խոսքը երրորդ մարտում ասներ, որ անհատվածի չճանաչեցի։ Ո՞վ է։ Ո՞վ է։ Հիմա։ Չէ, միջև քեզ էլի անուններ տվեցիր։ Վառնավա։ Այնքը։ Նկարացուցնամ, խենթանաս էս։ Ատենց հոտո։ Իտան նկարնի մի հատ իսկ ցուստուր ես մեռնա։ Այ երեւ։ Արսեն, հիմա ես ուզում եմ քեզ տալ մի քանի հարցեր։ Այո։ Հանելուկներ, ավելի ճիշտ հանելուկներ տամ, մանկական հանելուկներ են։ Այդ հարցերը հանելուկները կասեմ, տեսնեմ կարող ես կռահել թե չկռահել։ Պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Ինչ ենք մենք տեսնում մեր աչքերը փակ եւ այն էլ միայն քնած ժամանակ։ Երազ։ Տեսնում ես երազներ։ Երազներ ոչ միշտ, բայց երբեմն տեսնում եմ։ Անցնենք հաջորդ հանելուկին։ Ինչն է քեզ հետ գնում գալիս, հետը խոսես, ձայն չի տալիս, երբ դեր լույս է, քեզ հետ է նա, հենց որ մտնեց, կանետանա։ Ահա, ինչն է քեզ հետ… Հիշեցնեմ, որ էսի բանը, մանկական հանելուկները, 15 պլյուս հանելուկները։ Ինչն է քեզ հետ գնում գալիս… Ինչն է քեզ հետ գնում գալիս, հետը խոսես, ձայն չի տալիս, երբ դեր լույս է, քեզ հետ է նա, հենց որ մտնեց, կանետանա։ Հենց որ մտնեց, կանհետանա։ Ինչտա քեզ հետ գնում գալիս, կանգնում ես ինքնելա կանգնում, հենց որ խոսում ես ինքնելա բանը… Մարմինս։ Սանասունը, բայց սանասունը դեր կարծես։ Սրանտեղ այ հենց այդտեղ։ Սրան պետք է տաներ կողեր այ հենց այդտեղ։ Դուք առաջին անգամ եք ես եթե։ Հələ չգիտեք։ Արսեն, հուշեմ։ Հուշի։ Եթե հուշեմ, ինձ պետք է ինչ-որ մի բանով, ասենք, նվեր տաս ինձ կամ ինչ-որ մեծ ծիրով։ Ստվերը։ Ստվերը։ Ունեցել ես ստվեր երբևիցե։ Ստվեր, դե հա, ունեցա, հա, հիմա էլ նույնիս։ Դենում ես, հիմա ինչտա գնա, ձերը տանում ես, բերում ես ոդկը։ Անցնենք մյուս անելուկին, Արսեն։ Ասա։ Միսի առանց ոսկորի եւ շատ նման է թրի, թե մի անգամ կտրեսնա, կտրածնել չի լավանա։ Մի հատ եմ կարտում, Արսեն։ Միսի առանց ոսկորի եւ շատ նման է թրի, թե մի անգամ կտրեսնա, կտրածնել չի լավանա։ Մի անգամ կտրեսնա, կտրածնել չի լավանա։ Լեզուն, ապրես, լեզուն, լիզուն, լիզուն։ Մենք մեր իմ դասղիկը, երբ որ ես խոսում եմ, ինքը ռուսա խոսքին էր, Տամարա Նիկոլայևնան, երջանկա հիշատակ Տամարա Նիկոլայևնաս, երբ որ ես այդպես դասանում չարությունների անում եւ սկսում էի պատասխանել մեր դասղիկին Տամարա Նիկոլայևնային, ասում էր Ռաֆիկ, լիզուն, լիզուն։ Յանի, դեզիտ կարճ բայց։ Լավ, Արսեն, այս փուլը ոնց որ ասցանք, հանելուկների փուլը անցանք, հասկացանք, որ դու հանելուկներից այդքան էլ տեղյակ չես։ Հա, այդքան էլ
Օրինակ ես ազատ ժամանակ հանելուկներ եմ կարդում, ինտելեկտս մի քիչ զարգացած Արսեն, հիմա ես քեզ տալու եմ բլից հարցեր, եւ դու պետք է շատ հարակ պատասխանես ու խնդրում եմ լինես մաքսիմալ անկեղծ, որովհետեւ հետո այդ հարցերի պատասխանները օգտագործվելու է քո դեմ։ Դրա համար ասելուց առաջ կմտածես, բայց երկար չէ։ Արա, որովհետեւ մենք չեմ ասում շատ հարակ։ Ուղղակի հասկացար արդեն ինձ։ Պատրաստ ես։ Հասկացա, պատրաստ եմ։ Լրիվ պատրաստ ես։ Ես ուզում եմ, որպեսզի մեր հարգարժան Evergreen Band-ը մի Դեթե ինչ-որ ասմամ, ֆոնային ինչ-որ բան ապահովի, որպեսզի իմ և Արսեն Գրիգորյանի զրույցը էլ ավելի տենց լիրիկական լինի։ Պատրաստ ես։ Լիրիկական, այո։ Գնացինք։ Արսեն, հավի բդեր, թե հավի ձվեր։ Հավի ձվեր։ Որն է ուտելիքի ճիշտ անվանումը, թաթար բորակի, թե մոնղոլ մորակի։ Թաթար բորակի։ Ով եկավ մեր բակը, դուլուլու, դուլուլու մեր բակը։ Քերի։ Ինչ են անվանում այն մարդուն, ով նոր առաջ տեսան տանում է բենզալցակայան։ Չտես թե լիֆտի մարդ։ Չտես։ Վարսափաթատուկ հայերենով բիգուցինա թե գեղը։ Թե ինչ։ Թե գեղը։ Գեղը։ Բիգուցին։ Բիգուցին։ Հորոսկոպով ինչ ես։ Այդ եղջուր։ Չոր լավաշ ինչ ես, ինչ սեղանին են դնում, խորովածի դե խաշի։ Խաշի։ Հորկուրի գանց, թե մորկուրի գանց։ Հորկուրի գանց։ Նախորդ կյանքում կուզերի լինել հնդկացի, թե չինացի։ Ամերիկայի հնդկացներին նկատի ունեմ։ Որ վերացնեին, այսօրվա դրությամբ չինացին։ Վսյո, շնորհակալություն, ապրեք տղաներ, վու, ես էլ եմ մեծացել, շատ արագ-արագ, որ ընգրում եմ ռիթմի մեջ ու սուզում եմ ինչ-որ մի բան անեմ, վու, մի հատ կարելի է թարմանալ, Արսեն ջան։ Բա ոնց։ Վու, հիմա ինչպես ասում են, Արսեն ջան, քո պատասխաններն օգտագործելու ենք քո դեմ։ Ոնց։ Հիմա դու պետք է երգես քո երգերից մեկը, ահա, բայց այնտեղ մենք բարերը պետք է փոխենք, ասենք թե որ հարցերի պատասխանը, որ դու տվել ես, մենք այդ հարցերի, ասենք թե քո տված պատասխանները կտեղադրենք այդտեղ, մենք սա մի անգամ մեր հարգարժան Արսեն Սաֆարյանի հետ արենք, եւ նմանատիպ ձեւ կփորձենք քո երկրից մեկը մատուցենք մեր հերոստատիտողին, բայց քանի որ մենք քո մինուսներից չունենք, վստահ եմ, որ դու քո հետ բերել ես։ Ես կարող ես քո մինուսը տալ մեզ։ Պաստորեն, տենց, դու գիտես որտեղ է։ Այս երկրորդ գծի վրա։ Երկրորդ գծի վրա պետք է։ Ահա։ Տնամ, հա, ես փոփոխանցան։ Ահա։ Կա արդեն։ Ահա։ Դուր ինձ, ես հիմա փոխանցեմ։ Ահա։ Էսենց է։ Էսերեսով։ Ոնց էսերեսով ենք դնում։ Սենց, այերեսով ենք դնում։ Հատուկ այն սերունդի համար, որ ժամանակին ասում են, ոնց ինչ է նայեք, մենք ունենք A երես ու B երես, ու մենք գիտենք A երեսում երկը երբ որն էր, B երեսում, հիմա մեր երեսը կործրել, հիմա մեր երեսը կործրել, հիմա երեսներս կործրած անիմաստ ման են գալի, ես հիմա կտամ, ինչին կպնում ենք նվագումա, բայց ասա մյուս երեսի վրա ինչը, մյուս երեսի վրա, կարթա, Պուգաչովա, Արսեն, ես հիմա կտամ այստեղ մեր ընկերներին, խնդրում եմ այնտեղ փոխանցեք թող միացնեն, եթե կարելի է, Արսեն ջան, պատրաստ ես դու, չէ՞։ Ես վստահ եմ, որ մեր հերոստատիտողն էլ արդեն նստած են, ավելի ճիշտ բազմել են եւ այս պահին անկնդրելու են Արսեն Գրիգորյանի կողմից հնչեցված պատասխաններով իր իսկ երգը, որը օգտագործվելու է քո դեմ, Արսեն ջան։ Խնայեք ժամանակը, պատվիրեք online ziran.am կայքից կամ զանգարեք 8022 հեռախոսահամարին։ Կայքը հնարավորություն է տալիս աշխարհի տարբեր երկրներից գնումներ կատարել Հայաստանաբնակ ձեր ընկերների եւ հարազատների համար։ Հիմա Արսեն ջան, ես քեզ չեմ ուզում ցույց տալ, թե ինչ ա եղել, ինչի ստացել, որ դու էլ անակնկալի գաս, բայց իշի դու պրոֆեսիոնալ անձնավորություն, դու պրոֆեսիոնալ դերասան, պրոֆեսիոնալ կարելի համարել նաեւ երգիչ, ու դու պետք է այս պահին առանց խառնվելու երկեմ, առանց փորձելու պետք է կատարես, կարաս խնդաս, որովհետև քո ծիծաղը նախասեմ, որ վարակիչ է, բայց նենց արա, որ չվարակվենք մենք, ավայ մի 3 տարի նորից կարանտինի մեջ չընկնենք, ասեմ թե Արսեն Գրիգորյան, ծիծաղի կարանտինա, լոկդաունը նստեք քներով, Արսենի հիվանդությամբ ենք տարապում, քշրը տեստա պետ, փճրը գնացինք, Արսեն ջան,
Բատ երաշտությունը գնաց Ապրես, արսեն ես պայքո մոտ, եսի պայքո մոտ, հետիկի երկ ես անպայման, արսեն ճան, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ դու եկար և մենք հրաշալի երեկո ունեցանք, ես վստահ եմ, որ մեր հեռուստադիտողն էլ այն կողմից, ասենք հեռուստաէկրաններից այն կողմ ինքնել, տենց կտրվեց առօրյա օքսերից մի խոսքով, դրական էմոցիաները մեր... Ինչքան լավա, որ դու օգնում ես այդ բանը անել, որովհետև առօրյա հոգսերը գնալով շատ անում են, ու ինչքան լավ է, որ կան րոպեներ, վարկյաններ, որ մարդ կարող է կտրվել այդ ամեն ինչից, լավա լինելու, Արսեն, ես լավատես եմ, լավա լինելու, ես հավատում եմ, շատ ավելի լավա լինելու, Արսեն, շատ ավելի լավ, ես ուզում եմ քեզ մեր գործընկերոջ կողմից, Ծիրան սուպերմարկետի կողմից նվիրել այս Ծիրան քարտը, դու կարող ես գնումներ կատարել, այնտեղ կուտակվում է փող, Արսեն ջան, նույնիսկ ակցիաների պարագայում, այնտեղ գումար է կուտակվում, այնտեղ հիմա էլ կա արդեն, դու կարող ես գնալ, առևտուր անել, գումարը կուտակվի, հետո ասենք թե հետագայում մեր որ մոտը փող չի մի, ես քարտով ասենք արաս մեր տուն գալուց, ասենք մտնես մի հատ լավ վիսկի վերցնես սառուցով ու մերնը, այ հիշում ես որ գալիս էինք հավաքում ենք մեր տուն Ջեքսոն էինք նայում բան, ինչ դա ճայ լեիք Ջան, ես եկա մարդում էլի, լավ, Արսեն ջան, շնորհակալ եմ, որ եկա, ես եմ շնորհակալ, քեզ առողջություն, սպասում ենք քեզ կամերային թատրոնում, համեցի, ու ընդհանրապես սպասում ենք քեզ միշտ, թե մեր հաղորդման շրջանակներում, թե տարբեր հաղորդման շրջանակներում, որտև դու էներգիա ես, դու պոզիտիվ մարդ ես, դու լավ մարդ ես, լավ ընկեր ես, լավ անձնավորություն ես, լավ ընտանիքի լավ զավակ, Արսեն Գրիգորյան, ճանապարհին մեր ընկերոջը Արսեն Գրիգորյան, լավ. Այո, հարգելի հեռուստադիտող բարեկամներ, այսօր էլ ավարտվեց մի հրաշալի երեկո, մենք հանդիպենք արդեն հաջորդ կիրակին և ես կրկին ձեզ կասեմ, ես ոնց է ես ձեզ կարոտել, եթերում երեկոն շանտում շոու ծրագիրն է! Come be darky, you regalis, no shetalis, barabar.